Ιησούς Ισραήλ ώσουμε, «Α, ομέρε, ομέρε, αμ του βιγκαία, αμ τα πατκή κότ». Βαμβουλιάνε, πατασκάμε, «Βιτέκο ασάβοτ κέρε τζαρτέκ, ασάβοτ». Πέτρος Ισραήλ ώσουμε, «Всё, всё ծավտանը, всё արդեջան». Ալի Վանդուրյանը վերջին ատարությունանում գիրան լավ գիտյարով ու հայրյան։ Հոսում են Ալի Վանդուրյանը երբ իրակ կասվայանը։ Ալի նրոնց ես, լավ ապետուրոնց ես, գեր, հեսա կեզ բերենքերն են խավակը Ալի Վանդուրյանը պատասխանում է, հա կարող կուրսի չես, հենց հիմա քեզ խավար ավարտում զավը, զավ դե հիմա ուզում ես բանան, բրոնքի միացնեն, դու էր ասա տորիսի, իրոպը միտրակոն միացնեն, ասա զավջան, դիաբի խոսը։ Եակ Գասպարյանը սկսում է խոսել Անդրանի Սողոյանի հետ, հա զավ, լսում եմ ինքը, լսում ես դու դրանից յան դուր ապտել, դե հիմա դու մեր հետ շփվում ես, լսես կրպան, մինչ ու գնացել ես դե հիմա նատվան, Ես սենց ես մի բանի անկար սենց եկել եմ ստեղիս։ Հաջորդ հատվածը, որտեղ ես մեջ բերած հատվածը կարում են մասին, որ Ալի Վանդուրյանը անձամբ և նաև Անդրանիկ Սողոյանի միջոցով Միրակ Գասպարյանից, որը եկեցությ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  որ պետք է Միրակ Գասպարյանը հեռանա և դրանից հետո նոր գիտեքով ծեծելը և նացնձ գործողությունները պետք է կատարվեն։ Հաջորդ խոսակցության ժամանակ, որը արդեն դեպքից հետո է, խոսում են Ալի Վանդուրյան և Պետրոս Իսրայելյանը, խոսում են Ալի Վանդուրյանն է հատվածում, այդ հայերենով դիմում, որ բանա ծեծվել է, թողել է նդել, թե տուն տանով այլ։ Պետրոս Իսրայելյանը պատասխանում է, «Արա ինի մեռածի նման բանը հարածավալ Ես վիրակը, որ հելավ Սապիրան էդ բանում մնաց, դրան ես տվի ու տվինա։ Ալի Վանդուրյան պատասխանում է, հա։ Պետրոս Իսրայելյան շարունակում է, տվի ես հայոյան գովետիմին, հախավ դրանիան ու գնից հանեց, տենց մեր էդ ջայլը, որ բարի գինած պատասխանում է, հա, խպելուց հետո եք ծեց է։ Պետրոս Իսրայելյանն է խոսում, չէ, դեմից են խպել, ես են խպել։ Վանդուրյանը շարունակում է, ինգեր դուք խպելուց հետո եք ծեց է, հասկացար։ Պետրոս Իսրայելյանը պատասխանում է, հա, ես տվում Հետոս Իսրայելյանը նշում է, բադրանը ինձ է ձելել ուրի ոչ պիկի չեն ձեզել, այդ բանդուրյանը պատասխանում է, հաշներին պտի ասվի, պտի չասվի, դեմ ինձ է ձելեք, չպտի ասվի, դեմ ինձ է ձելեք, ձերվերեն, որ չմնաթե� Ինչ կարելուց ես խոսում այդ սավտանում, ոտքերը ճարդել եմ ախպեր կանում, չէ ինչ կարել ախպեր, չկա դրան կարել, ինչ կարել ախպեր։ Վանդուրյանը խոսում է, բայց դանքով ուպած այդ է, պետրոս Իսրայելյանը պատասխանում է, Հալյուն դատրանքրիական գործով ձերբերված պաստական դրալների վերևության արդյունում առաջինականի դատարանի կողմից կատարված շտատողությունն այն է, որ առանգի միջնչին բացարություններով իրական գործով ստացվածությունները դեպքի կամ եթե նախակնության ընտասկում որով է տեղար են այչ են ապատատարանում հետքեն է դրան։ Ընդվորում որով է դեպքում չի բերելով ողջանի պատճառականություններ։ Ատարան չի սխալորը նշելով, որ միավադրանքի ինքում ճրորոշ դեմին է
հանապարտած եւ առաջացած հանգամանքները, ալի վականային դասում թե ինչու գործող ձեռբերած մի սահմանային ուսուցումները դրանեն չեն բառնակում դեպքի մասին կամ բառնակում են այնպես դրանեն, որոնք շահիտան են որպես նեղատիվ ներգրաված անձանց համար եւ որպես բարոյական եւ բարոյականացնող մարմնի մատուցում են դեպքի իրեն ցանկալի մեխանիզմ։ Այս համատեքստում անդրադառնալով գործող ձեռբերված եւ մեղադրական եզրակացությունը վկայակոչված ուսումնքների վերլուծության կապակցությամբ առաջին անձանի դատարանի դատողությունների նաև մասին, որ դրանք մեղադրանքը չեն հաստատում, ասենք որ հիմնականում ի պաշտպանություն անվաստանյալների տրված այդ ուսումնքների վերլուծությունն այդուհանդերձ հստակ վկայում է, որ դրանց բացարձակ մեծամասնությունն անարժանավետության անարժանահավատությունը հաստատից վեր է։